Բասուտակ գետն է լեռներից հոսում և ձորերի մեջ զիլ սրնգում է։ Աթա ափերն է ծոր տալով խոսում և Մեղրաքերձը դեռ դրնգում է։ Մինան գետի մեջ գորգ է լվանում, ոտքերը բաց են մինչև ծնկները։ Ինքն իր վշտի հետ զրույց է անում, ջուրը տանում է արտասուքները։ Լոռի հինավուրց բլրակի վրա մայրամուտի մեջ արձանացել է։ Շիկնած հայացքն այն խոնարհ աղջկա, որ ամբողջ կյանքում քեզ ուղեկցել է։ Հնձան է մտնում ծեր Դիլանդային, հոգում հեռավոր օրերի ցավը, և հուշերի մեջ թևին է տալիս իր ձեռքից թռած ոսկե միրհավը։ Հազրոն նստել է օջախի սալին, հիշում է կորած երկիրն ու հողը։ Տխուր նայում է հայկական պարին և նվագում է ծիրանի փողը։ Ամեն մեկի մեջ մարմին է առած աշխարհի բարին ու բարությունը, և ես ամեն օր լսում եմ նրանց հավիտենական շնչառությունը։